что ли? Олег. Լսում եմ ձեզ, բարև ձեզ. Սկզբից ասենք, որ ձեր պատգամավորները որ եկան, պարոն Չունյան եւ այլն, այս նախաձեռնության շրջանակներում ձեր ասենք որևէ մենք ահազանգ ես հասկանամ ինչի մասին է խոսքը, հետո ասեք ահազանգ նախաձեռնությունն է, այո, դե նախաձեռնության ակցիայի շրջանակում եկան պատգամավորները, ասացին որ վիրավորական խոսքեր եւ այլն, այդպես բաներ չի եղել, ասի լրագրողներն է կփաստեն, պարոն ոստիկաններն է կփաստեն, հիմա անցնենք ինչի համար ենք մենք եկել, ինչի համար ենք ուզում ձեզ տեսնել, ինչի՞ տեսնել, տեսեք մենք ազատ նախաձեռնությունը դեմ է եկամտային հարկի համարտացման դրույթին, սա մեր հերթական ակցիան է, արդեն նամակ են փոխացել կառավարությանը, այստեղ աջակցել ենք էլի ակցիոնացիքին, նամակին վերել իմ քայլը խմբակցությանը, այստեղ նամակը կարդացինք, նաև հրապարակվի նամակը սա է, տեսանք ուզում փոխացել, պատգամավորներին ուզում ենք որ բոլորին քաչ տեղը լինեն, որ այս նախագիծը եթե օրենքի ուշ ստանա, իրենք անձնապես պատասխանատու են լինելու մարդկանց կյանքի վարակի բարձրացման համար, եւ մենք շատ ենք ուզում որ դուք հանկարծ չկտրվեք իրականությունից, որ մենք ամեն օր ապրում ենք մաշտներից, որոնք ամեն օր ստում ենք, նրան մեր մաշտացածներն են վերել, սա մեր սոցիալական պայմաններն են արտահայտում ես այսօր։ Շնորհակալություն։ Ես եթե թույլտակ արձագանքեմ, հետո կշարունակենք։ Այն որ ես այստեղ եմ, այն որ առանձին պատգամավորներ, նաև պարոն Թունյանը անձամբ գալիս է ես ձեզ հետ շփվում է եւ մենք հակացիների հետ բարբերաբար հանդիպում ենք ունենում, դա բնականաբար վկայությունը նրա, որ որևէ կերպ կտրվել չենք կարող կտրվել եւ նույնիսկ ցանկություններ չունենք։ Հիմա ձեր առաջարկները շնորհակալություն ներկայացնելու համար, ես կներկայացնեմ, ես պիտի ասեմ ընթացակարգը, թե ինչ է տեղի ունենալու։ Ես այս նամակը իհարկե կընթերցեմ եւ կփոխանցեմ համապատասխան հանձնաժողովին, որը բովանդակային առումով պատասխանատու է ձեր հնչեցրած հարցերի համար։ Իհարկե, մեր որոշումները, ցանկացած որոշում բնականաբար պատասխանատվությունը գիտակցում ենք պատասխանատվության չափը։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ եկամտա նկատի ունեմ համահարթեցման հետ կապված քաղաքականության առումով, թե նախընտրական քարոզարշավի ընթացքում է հնչեցվել, եւ թե դրանից հետո հանրային քննարկումներ եղել են։ Որքանով տեղյակ եմ նաեւ, պարոն Թունյանը իջել է ձեզ մոտ, նա առաջարկել է ձեզ հետ ունենալ բովանդակային քննարկում, ճիշտ է։ Մենք համաձայնվել ենք եւ ասել ենք, բայց ցանկացած շատ լավ։ Տեսեք, լավագույն հարթակը բովանդակային քննարկման դա ազգային ժողովն է, որտեղից կարող է ամբողջ Հայաստանի Հանրապետությունը եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այլ նաեւ արտերկրում բնակվող մեր հայությունը տեղեկանալ, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունը։ Որևէ մեկը ձեզ որևէ կերպ չի կարող սահմանափակել իհարկե ձեր թե կարծիքները ինչ-ես են, թե դիրքորոշումները, փաստարկները, հիմնավորումները։ Եվ ես առաջարկում եմ, որ մենք հենց այդ հարթակը օգտագործենք դրա համար, որը ես ճիշտ ասած սկզբունքային առումով չեմ գիտեմ ինչն է խնդիրը, ես ամեն դեպքում ձեր առաջարկն էլ կփոխանցեմ։ Խնդրեմ, պարզաբանեք։ Նախ հետևում եք, հետևել ենք այս նախագծի սկզբից, եւ մենք եկել ենք օրակարգ ճանապարհի մրցել է, տեսել ենք որ այն դակցիան որ մենք ենք արտահայտում, հենց այն շատ հարթակներից ամենաոչ ավելի մեծ տարբերակներով ինչեր են, ու կազմակերպ մասնակիցներ ասելով մենք նաեւ փորձ ենք արել կազմակերպել մասնակիտական քննարկում, որին հրավիրել ենք այժմ բոլոր խմբակցությունները, չեն ներկայացել եւ արդեն օրենքի ընդունման համար շատ քիչ ժամանակ ենք անցել, իսկ իմ քայլը խմբակցությունը ունի բոլոր ռեսուրսները ուղղակի օրենքի անցկացնելու առանց որևէ բանի մասին մտածել։ Ձեր անունը Քրիստինա, ճիշտ է։ Քրիստինա ջան, երբ կազմակերպում ենք ինչ-որ թեմայով հանրային քննարկում, ենթադրվում է, որ այդ հանրային քննարկում պետք է լինի բազմակողմանի համակողմանի։ Եվ երբ օրինակ մի նախաձեռնություն կազմակերպում է այդ գործընթացը, դա հնարավոր է, որ ընդամենը մի կողմից ներկայացվի եւ տեսակետները բախում չլինի։ Դրա համար դուք եք հրավիրված, որ ձեր տեսակետները կարող են ներկայացնել, ունեն հրավիրված եւ մնացած բոլոր խմբակցությունը։ Շատ լավ։ Ես լսեցի ձեզ, ես հիմա առաջարկում եմ Բաբկեն Թունյանը ամբողջ գործընթացը կազմակերպի եւ ես խնդրում եմ, որ ուղղակի դուք մասնակցեք դրան։ Ես սա կփոխանցեմ։ Իրավաբանության։ Չէ, չէ, իրականությունից կտրվել, չկտրվել, ձեր պատգամավորները որ եկան, բա ընթառաջեցինք եւ ինձ թվում է այդ ընթառաջոր չի, այսինքն իսկականի ժողովրդի կողմից ընտրվելով հայտնվում եք մի մարմնում, այդ ընդհանրը ընթառաջեր չի, այսինքն բառերը ճիշտ դասավորվել։ Իմ անունն է Հովանես, նախաձեռնության անդամներից եմ, բայց մենք միանշանակ կօգնենք, որ միշտ էլ ազգային ժողովի պատգամավորները իրականությունից չկտրվեն ու իսկականից երկրում տիրող սոցիալական վիճակը իրանց աչքի դեմը լինի, ու մեր ակցիան այսօր հենց դրա համար է։ Ես ի շնորհակալություն եմ հայտնում դրա համար, ես շնորհակալություն եմ հայտնում քաղաքակիրթ շրջանակներում ամենը կազմակերպելու համար, բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ քաղաքացիների կողմից, այսինքն ընտրվում
Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները բազմաշերտ են եւ տարբեր սոցիալական շերտեր են ներկայացնում եւ մենք ընտրված ենք եւ կոչված ենք անկախ նրանից նրանք մեզ ընտրել են թե ոչ ներկայացնելու եւ անպայման նաեւ հասցեագրելու հենց իրենց շահերը եւ իրենց կարիքները։ Հենց դա ենք ասում նամակում, հենց դա ենք ասել, որ ես առաջարկում եմ այնուամենայնիվ եկեք պայմանավորվենք բովանդակային քննարկման առումով Բաբկեն Թունյանի հետ համաձայնության գալ եւ կփոխանցեմ եւ ինքը ձեզ հետ կապ կհաստատի։ Լավ, այնպես պայմանավորվենք։ Շնորհակալ եմ։ Նաեւ տեղեկացնենք, որ ես հաղորդիչները որ մենք ներել ենք, թողնելու ասկան ժողովի դերպասնակից, շնորհակալություն ես։ Ես չլսեցի հաղորդիչների ինչի հետ կապված։ Հաղորդիչները մեր հացեցական պայմաններում ապրող խորհրդանիշներն են, մենք շատ ենք ուսում, որ դուք տեսնեք, թե ինչ պայմաններում են ապրում, երկրի դնամուսը մեծամասնությունը։ Հավատացնում եմ ձեզ, որևէ շփոթ չի լինում, որ մենք Հայաստանի մարզեր չայցելենք եւ տեղյակ չլինենք, ձեր իհարկե ազատ իրավունքն է, խնդրեմ իրականացրեք, բայց ուզում եմ հավաստիացնել, որ դրա մասին տեղյակ ենք ու ամենօրյա աշխատանքը, ջանքը, եռանդը դրան է ուղղված։ Ձեզ էլ շնորհակալություն եմ բարձրացնում։ Հայաստանից առաջ մենք իսկնես խոսակցությունից այդ հասկացանք, որ իսկականից այդ ամեն ինչը ձեր աշխիթ մոտ մի հատ կանցնի, որ քաղաքացիական կոճակը կսեղմեն, էլի պատգամավորեն։ Ես առաջարկում եմ, ես էլ ձեզ եմ շնորհակալություն հայտնում, բայց ես կխնդրեմ, որ չմոռանանք, որ սեղանի շուրջ պետք է նստել մյուս կողմերի հետ եւ բովանդակային քննարկում ունենալ։ Շնորհակալություն։